Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Ձեռ եք առնում։ Ձեռ եք առնումը որն է։ Այս վարկերի թեման ամենամեծ ֆինանսական տագնապ առաջացնող թեմաներից մեկն է հասարակության մեջ։ Եվ դա հաշվի առնելով ես դեռ առավոտյան շրջանառության մեջ եմ դրել նախագիծ, որպեսզի օրենքի ուժով կարգավորվի վարկային արձակուրդ տրամադրելու հարցը արտակարգ իրավիճակից բխող արտակարգ դրություն հայտարարելու ժամանակահատվածում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են գերության մեջ։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ 100,000-ավոր քաղաքացիներ բառից բուն իմաստով ճկռում են բանկային ժամկետած տոկոսների տակ։ Մի որոշում արձակեք, որպեսզի մարդիկ իմանան, եթե նրանք չեն կարողանալու սպասարկել իրենց վարկերը, եւ այո, որոնեք սոցիալապես խոցելիներին, որոնեք 800,000-ի պաշտոնական թվով մոտավորապես հասնող աղքատների թիվ ունենք, դրանց մեջից անեք վարկառուներին 550,000 սպառողական վարկ ունենք, վարկ վերցրած մարդկանց ունենք, պետք է որոնել, փնտրել, գտնել լուծումներ, օրենքի ուժով ստեղծել հնարավորություն, որպեսզի այդ արձակուրդը, ընդ որում քննարկենք տոկոսների սառեցում լինի, չեզոքացում լինի, թե ինչ լինի։ Եվ մենք կարծում ենք, որ միանշանակ եւ աներկբա պետք է զրոյացնել բոլոր ժամկետանց տուժ տուգանքները բոլոր սպառողական եւ գյուղատնտեսական վարկերին։ Բոլոր առանց բացառության։ Ես ուղիղ ասեմ դեմ եմ նման որոշումների։ Այդ ոնց եք տենց է։ Այդ շատ հեշտ է։ Եկեք ազատենք։ Հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք, կոմունալ վարձերը չվերցնենք։ Այդ լուրջ եք ասում, հոր տենց ասելով չի կներեք։ Պետք է զրոյացնել բոլոր ժամկետանց տուժ տուգանքները բոլոր սպառողական եւ գյուղատնտեսական վարկերին։ Բայց այդ խոսքի արժեքին էլ պետքա, չէ, հետևել։ Բոլոր առանց բացառության։ Նստում հարկերը թողեք, վարկերը թողեք, այս օգնեք, այս ձեռ եք առնում, ձեռ եք առնում, ձեռ եք առնում։ Ձեռ եք առնումը որն է։ Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Այդ լուրջ եք ասում, հո տենց ասելով չի կներեք, բայց այդ խոսքի արժեքին էլ պետքա, չէ, հետևել։ Հաջորդ կարևոր որոշումը վերաբերվում է մասնավոր տաքսիների արտոնագրային վճարից ազատել։ Այսինքն մենք ինչ ենք ասում, եթե ասում ենք մարդը անհատ, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, խոսքը ոչ թե ընդհանրապես բոլոր տաքսիների մասին է, այլ անհատ տաքսու վարորդների մասին է։ Մենք ասում ենք, որ այդ մարդիկ որևէ վճար վճարելու անհրաժեշտություն չունեն։ Այսինքն մարդիկ կարող են աշխատել այդ գործունեության այդ տեսակը իրականացնել առանց վճար ունենալու, առանց լիցենզիայի։ Վերաբերում է տաքսի վարորդներին, տաքսու վարորդներին, յուրաքանչյուր տաքսի վարող պարտավոր է ունենալ լիցենզիա այդ տաքսին վարելու համար։ Եթե չունի լիցենզիա, ինքը տաքսի վարող չի։ Եվ հետևաբար, եթե մենք հիմա տաքսի վարողների մասին ենք խոսում, եթե լիցենզիա չունի, ինքը չի զբաղվում այդ գործունեությամբ։ Այսինքն մարդիկ կարող են աշխատել այդ գործունեության այդ տեսակը իրականացնել առանց վճար ունենալու, առանց լիցենզիայի։ Եվ այս որոշման շահառուները տարբեր հաշվարկներ կան, իդեպ ասեմ դա էլ տարօրինակություններից մեկն է, որ մենք շատ հստակ չգիտենք, թե Հայաստանի Հանրապետությունում քանի հոգի է այդ գործունեությամբ զբաղվում, բայց փորձագիտական գնահատականներով 50,000, մոտավորապես 50,000 մարդ ունենք։ Հայաստանի Հանրապետությունում օրավարձող աշխատող մարդ հասկացություն գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետությունում օրավարձող աշխատող մարդ հասկացություն գոյություն չունի։ Ձեռ եք առնում, ձեռ եք առնում, ձեռ եք առնում։ Ձեռ եք առնումը որն է։ Ես հեռացել եմ ինձանից և ինձ արդեն չեմ ճանաչում։ Ես հեռացել եմ ինձանից և ինձ արդեն չեմ ճանաչում։
Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Այդ պարգևավճարներով մենք աշխատավարձերը փաստացի բարձրացրել ենք։ Այդ թվում նաև ազգային ժողովի падգամավորներին էի դեպ ասեմ։ Պետք չի ասել, այդ ոնց է որ նախարարը թոշակառուից չգիտեմ քանի անգամ բարձր աշխատավարձ է ստանում, որտեղ նախարարի աշխատանքի որակից է կախված, թե թոշակառուի թոշակը կավելանա, թե չի ավելանա եւ ավելանա ինչ տեմպով։ Եվ ինչու այդ պայն չենք հայտարարել, որովհետև այդ նույնն է, որ ամեն ամիս հայտարարենք, որ այս ամիս էլ պարգևավճար տվեցինք նախարարներին, հաջորդ ամիս էլ տվեցինք։ Փաշինյանը ծածկեց քեզ ես ինքան ուրախ էի, ինքան ձեզի ասուչան այս լավոր բարախտաշ ինքան այս նախարարների թոշակները ավերցրին միլիոններով մենը 3000 դրամ Գնչույն բախտս կարդացի այցքի մեջ մոխրացած Հակիսածային ինչ շշնջաց որ ես ճամփորդ եմ ուշացած Որին գնացն արդեն մեկնել է Ես ուշացել եմ նրանից, որ իմ սիրտը գովացել է արդեն Հեռու է ինձանից, որին գնացն արդեն մեկնել է Ես ուշացել եմ նրանից Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Կյանքը ուրախ, ապրուստը ձրի։ Ասում են կարակը թանկացել է, միջազգային գները թանկացել են եւ այլն։ Արտաքին շուկաներում անկախ կորոնավիրուսի տարածման ընթացքից եղել է որոշակի գնաճ, ինչը փոխանցել է նաեւ մեր վաճառքի շուկաներ։ Ընդհանուր առմամբ այս լսումներ իշխանությունին չի համար է կազմակերպել, որպեսզի ասի, որ գնաճ Հայաստանի Հանրապետությունում չկա գնաճ։ Ու եթե ուշադիր ելնեք, այդ սկզբանը էլ տենց էր, հələ վերնագիրը նայեք։ Առանձին ապրանքների գների բարձրացման պատճառները, առանձին ապրանքների որոշ ապրանքների որոշ թանկացումներ այո տեղի են ունեցել։ Եթե մենք տեսնում ենք, որ ոսպի եւ հնդկարձավարի գները բարձրանում են, ապա մենք որպես սպառողներ կարող ենք ընտրել դրա մյուս փոխարինիչները, որոնք առկա են, հասանելի են։ Օրինակ կարակը թանկացել է ժողովուրդ ջան։ Խառը կանաչի կերեք, ինչ ա եղել որ։ Կենտրոնական բանկի նախագահն ասեց, որ գիտությունը պարզել է, որ կարակը օգտակար է, բայց գիտությունը գիտեք երբ է պարզել, որ խառը կանաչին օգտակար է։ Գիտեք ինչ վիտամիններ կան մեջը, ինչ հատկանիշներ կան մեջը։ Ինչ ա եղել։ Բանը կարա միս թանկացել է, կանաչ ծող կերեք։ Գիտեք ինչ օգտակար է կանաչ ծողը, չէ լուրջ առանց կատակի։ Որևէ մեկը կասկածի տակ դնում է կանաչ ծողի օգտակարությունը, կամ խոզի միսը թանկացել է, այս սխտոր կերեք այդ ձեր ցավը տանեմ, ինչ է խառնվել իրար։ Ու քամուն ես նորից մնտրեցի, իմ անցյալը տանի գործնի, որ թողնի իմ անցյալն ինձ մենակ, շատ երկար ժամանակ, բայց քամինան առակ իմ կամքին հակառակ իմ անցյալը նորից ինձ սարքեց ուղղակի։ Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Ինչ ուտեն այս պարագայում աղքատները։ Դուք ինչ եք ասում եք, որ այն
պարգևավճարները, որ իմ որոշմամբ հատկացվել են բարձրաստիճան պաշտոնյաներին 2019 թվականից, այդ գումարը կարելի է հատկացնել թոշակառուներին։ Ուրեմն այդ նպատակի համար տարեկան օգտագործվում է 1 միլիարդ դրամ գումար։ 1 միլիարդ դրամ գումար։ Հարցը հետևյալն է. ինչ ուտեն այս պարագայում աղքատները։ Իդեպ հայտնի խաղի կանոններով ուզում եմ ձեզ ճիշտ պատասխանի 4 տարբերակ առաջարկել։ Ա. Խառը կանաչի, սխտոր, կանաչ սոխ եւ տակտեղ։ Գիտեք, ես նախ կխնդրեի, որ մենք այսպես ապոկալիպտիկ պնդումներ չանենք, հա, որովհետև դա միշտ լավ չէ։ Ջերմակ մորուք, կարմիր մեծքի, բարի աչքեր, քայլում էր նա դեմքին ժպիտ, ձեռքին լապտեր, ու քթի տակ մրթմրթալով ինչ-որ բառեր, քայլում էր ներ, արահետով, թզուկը ծեր, երբ նա հասավ մեծ անտառին ու բացատին, հանեց ուսից պարկապզուկն իր թանկային ու արթնացրեց ոչիներին անտառային, երբ նվագեց կախարդական այս մեղեդին։ Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Սիրելի հայրենակիցեր, գտեք ձեր սրտի արագաչափը եւ արեք նրա հետ այն, ինչ արեցինք մենք։ Մենք վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում քննարկել ենք այս հարցը եւ եկել ենք միանշանակ եզրակացության։ Մեր կուսակցության դիրքորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային եւ այդ թվում նախընտրական ծրագրերի հիմքում։ Որովհետև դրանք չեն ավելացնում երթևեկության անվտանգությունը, այլ ընդհանրապես ստիպում են կարոտով հիշել, թփերի տակ թաքնված, խեղճ ու կրակ, ճակերտներով գայշնիկներին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը չի հանձնարարել դադարեցնել արագաչափերի գործունեությունը։ Իսկ ինչ են խոստացել մենք արագաչափերի։ Ինչ են խոստացել մենք արագաչափերի։ Որ արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Որովհետև դրանք չեն ավելացնում երթևեկության անվտանգությունը։ Արագաչափերը եւ տեսահսկող համակարգերը գործում են եւ պետք չէ իրավախախտումներ թույլ տալ։ Եվ վերջում չմոռանաք արտասանել Սերդեչնի պրիվետ at Հարութինա Զիմզիմովա։ Իսկ ինչ են խոստացել մենք արագաչափերի։ Էա ձեռ եք առնում։ Ուր են առաջվա օրները, վասկերը, հողոցները, ուր են մեզ ծանոթ շները, տները, բները, ուր են մեր բյուր ընկերները, ուր են որ կողմում փնտրեն, ովքեր են ետ վերում ամենը, ոչ տեղ են դրանք դեր։ Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Ողջուններ Սաշիկ Սարգսյանի։ Նամակ ստացա այսօր, նրբագեղ թիթեռի քաշի, բացեցի սիրածս չեր, վճարիր 5000, Սաշիկ։ Դա պետական գույք է։ Եթե այդ
խնդիր է առաջանում այդ արագաչափերի կամ տրանսպորտային միջոցների հետ, ապա դա նշանակում է պետության խնդիրն է եւ ինքն է տիրապետում այդ դիրքը։ Ճիշտ ենք հասկանում, որ եթե պետությանն է, ուրեմն ոչ մեկին չի պատկանում։ Եթե պետությանն է, ուրեմն պետությանն է։ Այդ թվում նաև Սաշիկ Սարգսյանին է, չէ։ Ես նորից կրկնում եմ, պետական գույքը չի կարող լինել ինչ-որ անհատին։ Նամակ ստացա այսօր, կարծեցի կանչում են ճաշի, բացեցի ախորժակս փակվեց, վճարիր 5000, Սաշիկ։ Որպես այդպիսին արագաչափերի բիզնես հասկացություն գոյություն չի կարող ունենալ։ Ճանապարհային ոստիկանության կողմից օգտագործվող ամբողջ գույքը, այդ թվում արագաչափերը եւ տեսախցիկները Երևան քաղաքում տեղադրված, ինչպես բարեկային ավտոմոբիլները եւ դրանցում տեղադրված սարքավորումները հանդիսանում են պետության սեփականությունը։ Ինչ վերաբերում է հավատարմագրային կառավարիչին, ապա հավատարմագրային կառավարիչը հանդիսանում է Security Dream ընկերությունը։ Իսկ այդ ընկերությունը ըստ օդում կախված լուրերի ուղիղ կապ ունի Սերժ Սարգսյանի ընտանիքի հետ։ Նշեմ, որ ըստ կառավարության էլեկտրոնային ռեգիստրի Security Dream ընկերության սեփականատերերի ցանկում վերջին 1 տարում փոփոխություն չի եղել։ 2014-ից այս ընկերության բաժնետերերն են Ալեքսան եւ Գուրգեն Զաքարյանները։ 2019-ի հունվարի 25-ին ոստիկանությունը կրկին պայմանագիր է կնքել Security Dream-ի հետ ճանապարհային երթևեկության կանոնների պահպանման վերահսկողության ծառայություններ մատուցելու համար։ Сердечный привет от Харутина Зимзимова. Саша, ты помнишь наши встречи в Приморском парке на берегу? Саша, ты помнишь теплый вечер, весенний вечер, каштан в цвету? Нет ярче красок нигде и никогда. Саша, как много в жизни ласки, как незаметно бегут года. Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Այ, գազը կթանկացնենք, թուրքերին բաց կթողնենք ձեր վրա, դուք սովից կմեռնեք, հոսանքը կթանկանա, ամեն ինչ, այ, չմտածեք հանկարծ։ Հայաստանի Հանրապետություն միջև այսօր որևէ պետական եւ պաշտոնական փաստաթուղթ չկա, ինչա տվել ԵՏՄ-ն Հայաստանին, ինչա կորցրել Հայաստանը ԵՏՄ-ին անդամակցելով եւ ինչ հեռանկարներ կան այդտեղ եւ ինչ հնարավորություններ կան այդտեղ։ ԵՏՄ-ն Հայաստանում բացի վնասներից ոչ մի օգուտ չի բերել։ ԵՏՄ-ն Հայաստանում բացի վնասներից ոչ մի օգուտ չի բերել։ Հայաստանի ԵՏՄ-ականացումը, եթե կուզեք, Հայաստանի ադրբեջանացումը մեզ համար կատարելապես անընդունելի է։ Տիկնակ եւ պարոնայք, ձեր քննարկմանն ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության մասով Եվրասիական տնտեսական միության պայմանագրի գործողությունը դադարեցնելու գործընթաց սկսելու վերաբերյալ ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետությունին վարչապետ ընտրվելու պարագայում Եվրասիական տնտեսական միության անդամությունը դադարեցնելու հարց չի բարձրացնելու։ Իմ վարչապետ ընտրվելուց հետո, ինչպես արդեն հայտարարել եմ, Հայաստանը կշարունակի մնալ Евразийского տնտեսական միության անդամ։ Я хочу сказать, что нет никакого движения в сторону Европейского Союза, потому что Армения остается там, где он есть. В отношениях с Европейским Союзом мы прозрачны перед нашими российскими партнерами, и в отношениях с Российской Федерацией мы прозрачны с нашими европейскими партнерами. Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Համակարգը աշխատում է այսպես. իրանք վճարում են, մենք վճարում ենք, իրանք вычарում են, մենք վճարում ենք։ Утром деньги, днем стулья. Днем деньги, вечером стулья. Вечером деньги, ночью стулья. Ночью деньги, утром стулья.
Հարգելի բարեկամներ, ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը եւ Պարետատունը հայտարարել են, որ մինչև արտակարգ դրության ավարտը քաղաքացիներին մատակարարվող էլեկտրական էներգիայի, բնական գազի եւ խմելու ջրի դիմաց չվճարվան դեպքում անջատումներ տեղի չեն ունենալու եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այս իրավիճակը վճարումների իմաստով հայտարարել է force majeure, ինչը նշանակում է, որ չվճարումների հետ կապված անջատումներ տեղի չեն ունենալու։ Չվճարումների հետ կապված անջատումներ տեղի չեն ունենալու։ Այո, հայտարարել էի։ Այն ժամանակ ապրիլի 6-ներ կամ մարտի 30-ներ եւ մենք այն ժամանակ չգիտենք, որ արտակարգ դրությունը չենք երկարացնելու, մենք հիմա չգիտենք, որ երկարացնելու։ Եթե անհրաժեշտ լինի, ըստ անհրաժեշտության այդ որոշումների մեջ կկատարեն անհրաժեշտ կարգաբերումներ, որպեսզի հնարավորինս էֆեկտիվ լինի եւ մեր քաղաքացիները անսպասելի առաջացած սոցիալական դժվարությունները կարողանան առավելագույն էֆեկտիվ հաղթահարել։ Հայտարարել ենք, ինչ որ բան ենք հայտարարել, 100%-ով մեր հայտարարածը հետո իրականություն չի դարձրել, դա էլ մեր քաղաքական պատասխանատվությունն է։ Դա էլ մեր քաղաքական, ուրեմն մենք այդքանով վատ իշխանություն ենք, վատ կառավարություն ենք, այդ ինֆորմացիան ընդունեք ի գիտություն։ Нет, я не плачу и не рыдаю. На все вопросы я открыто отвечаю, что наша жизнь игра, и кто ж тому виной, что я увлекся этой игрой. И перед кем же мне извиняться? Мне уступают, я не смею отказаться. И разве мой талант и мой душевный жар не заслужили скромный гонорар? Հիմա դու ասես լվացքս մնացել է բանի մեջ, լվացքի մեքենայի մեջ, ո՞նց անեմ բան։ Հանի ձերքում լվա այսօր, էլի ինչ կլինի։ Ենթադրենք թե, ասեք դու տգեղա։ Пусть весится ветер жестокий в тумане житейских морей. Белеет мой парус такой, одинокий на фоне стальных кораблей. Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Այն անեկդոտ կա, չէ, որ ասում էր սոված եմ, թե քունը սատանում։ Քանի որ ինքը որպես այդպիսին շատ վտանգավոր վիրուս չի համարվում, շատ հատուկ միջոցառումների կարիք չկա։ Արտակարգ դրություն թողնելը դա ինքնանպատակ չէ, դա հիմք է, առանց որի մենք այս պահին չենք կարող շարունակել։ Ես ունեմ 2 դպրոցական երեխա եւ պատրաստ եմ իրանց ուղարկել դպրոց, որտեղ չեմ համարում հանրային առողջապահական վտանգը բարձր։ Ոչ մի երաշխիք չկա, որ ես Եթե նույնիսկ իմ մոտ վաղը նորից ախտորոշվի կորոնավիրուսային հիվանդություն, չեմ ճակերտներով սպանի իմ սեփական տատիկին ու պապիկին։ Չկա նման երաշխիք։ Ասեմ, որ ես ինքս եմ ուղիղ մի շաբաթ առաջ եկել Հարավային Կորեայից, որտեղ այս պահին կա 3500 դեպք եւ մահվան դեպքեր էլ կան։ Եվ ինձ շատ լավ եմ զգում եւ չեմ պատրաստվում հանձնել տեստ ու ձեր բոլորի տեսա բարակելու եմ։ Այդ զավեշտը, կատակի վերածելը կամ սրա մտելը այս ամեն ինչի վրա ինձ անկեղծ ասած շատ է հիասթափեցնում, այսինքն մենք ինչի վրա ենք սրա մտում կամ զավեշտի վերածում։ Կորոնավիրուսը ուն նա որ այնպես որ դուխով ժողովուրդ ջան ասում ենք քաղաքում խոճապա, հիմա նկարվում ենք, չեք վախենում կորոնավիրուսը։ Նկատի ունեմ, սա վիրուս է, գրիպի նման վիրուս է, բայց ավելորդ խոճապ պետք չի տարածել։ Հայաստանի քաղաքացիների շրջանում ակտիվորեն տարածվում է, որ կորոնավիրուս հիվանդությունը իրականում բլեֆ է, գոյություն չունի, սարքած գործ է եւ այսպես շարունակ։ Իհարկե պետք է հասկանալ, թե ինչն է այսպիսի ընկալման պատճառը։ Քանի որ ինքը որպես այդպիսին շատ վտանգավոր վիրուս չի համարվում, Սա վիրուս է, գրիպի նման վիրուս է։ Կորոնավիրուսը չի վտանգավոր, այդ կորոնավիրուսներին իրար հատիկ պինցետով հանելու ենք, տնական հարաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք և ուղարկենք իրանց գործերի։ Ես նախ չեմ հիշում, որ պինցետով հանելու և արաղով ախտա հանելու
վերաբերյալ հայտարարություն եմ արել։ Очень вырос в целом мире грипповирус 3-4. Ширится, растет заболевание. Если хилый, сразу гроб. Сохранить здоровье, чтоб применяйте люди обтирание. И если хилый, сразу гроб. Сохранить здоровье, чтоб применяйте люди обтирание. Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Ես որ վարչապետը լինեի, ինչ կանեի, կդնեի, կդմփցնեի սաղին։ Այդ տեսախցիկներից ու արագաչափերից հələ չպրծած փողոցները ուզում ենք մեքենաներ լցնենք, դե ասում ենք ոչինչ, լավ փարուսիկ կդնենք, մի հատ էլ մեծ կգրենք վրա, ոչ չի լինելու այդ բանը։ Չի լինելու։ Ճանապարհային երթևեկության կանոնները խախտող վարորդներին հայտնաբերելու աշխատանքներն առավել արդյունավետ դարձնելու նպատակով ճանապարհային ոստիկանությունն այսուհետ կիրականացնի ծածուկ ծառայություն։ Եկեք դադարեցնենք քաղաքացիների հետևից ընկնելու այս բանը, որ ում որտե բռնենք դու գանենք։ Այս մեքենաներով ծառայություն կիրականացնեն ճանապարհային ոստիկանները, որոնք կհայտնաբերեն ճանապարհային երթևեկության կանոնների խախտում կատարած վարորդին եւ համաձայն ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի բարձրախոսով կպահանջեն կանգնեցնել տրանսպորտային միջոցը։ Բան չենք անընդհատ ասում, լավ փարոսիկ դնենք, որ մարդը տեսնի, որ ժպտացեք ձեզ դու գանում եք։ Մեքենաները կահավորված են տեխնիկական բոլոր միջոցներով ցանկացած տիպի խախտում հայտնաբերելու եւ արձանագրելու համար։ Քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Ծածուկ ծառայությունը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ։ Ասում են թե մոռացել ես, չեմ հավատում իմ անգին, պարզապես դու հեռացել ես, մոտս թողել կողոքին։ Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Кто виноват и что делать? Ով է մեղավոր եւ ինչ պետք է անենք։ Ես նաև մասնագետների հետ քննարկման արդյունքում կարող եմ ասել հետևյալը, որ առողջապահության նախարարը օրինակ ասաց, որ մարդիկ ուղղակի դիմակներ կրելով եւ դիմակներով քայլելու անհրաժեշտություն չունեն։ Շնչելուց սովորական հիմա տեսնում եմ ձեր կրած դիմակները վիրուսից չեն պաշտպանում, վիրուսը շատ ավելի բարակ է, փոքր է, քան այդ դիմակների մեջ եղած ծակերը։ Այս հետազոտության իմաստը մոտավորապես հետևյալն է, որը ցույց է տալիս, որ դիմակի կրման կարգապահությունը, դիմակի կրման կուլտուրան մեզ հնարավորություն կտա զրոյացնել դեպքերը։ Դիմակ կամ պետք է օգտագործել պատշաճ եւ որակի եւ ձևի իմաստով, կամ պետք է չօգտագործել։ Բայց ես ուզում եմ ասել, որ նաև համաճարակաբանների հետ քննարկելով մենք եկել ենք եզրակացության, որ նաև տանը պատրաստած ինքնագործ դիմակները կարող են լինել էֆեկտիվ դրանց կրման որակի պարագայում։ Դիմակները պետքա փոխվեն 3-4 ժամը մեկ։ Չփոխվող դիմակները ավելի վտանգավոր են, քան առանց դիմակի լինելը։ Հատկապես ոչ պատշաճ նյութերից պատրաստած, որտեղ դրանց վրա կուտակվում են թե վիրուսները, թե միկրոօրգանիզմները, թե փոշին։ Մասնագետները նաև խորհուրդներ կտան քաղաքացիներին, թե ինչպես տնային պայմաններում տանը ունեցած առարկաներով, իրերով պատրաստել դիմակ եւ որպեսզի այն քաղաքացիները, ովքեր չեն ուզում կամ չեն կարող դիմակ գնել, նրանք հնարավորություն ունենան այդ կանոնները նույնպես պահպանել։ Պարզապես դիմակ կրել փողոցում կամ նույնիսկ փակ տարածքում ու այնպիսի դիմակ, որը վստահաբար քեզ չի պաշտպանելու, իմաստ չունի։ Դիմակների կրումը փակ տարածքներում եւ հատուկ տնտեսվարողների մոտ, որոնք որ սահմանված են պարետեցություններով, պարտադիր է լինելու այնքան, որքան անհրաժեշտ է իրականացնել հակահամաճարակային միջոցառումներ վիրուսի տարածումը կանխելու համար։ Որևէ մեկի դիմակով չլինելը բերում է
խստի վարչական պատասխանատվությամբ։ Ինձ ասացին տանը մնացի, ալկոգելով ձեռները լվացի, 2 ամսից ավել տանն եմ մնացել, սիրացյալիս պատկերն եմ ես մոռացել, 2 ամսից ավել տանն եմ մնացել, սիրացյալիս պատկերն եմ ես մոռացել, անցկենամ ձեր տամբակով, քեզ գովեմ յարդիմակով, անցկենամ ձեր տամբակով, քեզ գովեմ յարդիմակով, հանեմ ձեռիս ձեռնոցը, մտնեմ իմ յարիծոցը, հանեմ ձեռիս ձեռնոցը, մտնեմ իմ յարիծոցը։ Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Войско сбунтовалось. Царь Осман не настоящий. Ես նման եմ մարդու, որի վրա կարելի է ճնշել։ Ես կարծում եմ, որ Արմեն Սարգսյանը որպես նախագահի թեկնածու ազգային ժողովի նիստում ոչնչացվել է։ Հիմա մենք նախագահի թեկնածու ունենք, որը հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից։ Պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության նախագահ, ով հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից։ Սա անարգանք է Հայաստանի Հանրապետության հասցեին։ Եվ հիմա ես ձեր կենսագրությունը ավելի ուշադիր նայեցի, պաշտոնական, որը մեզ բաժանված է։ Ձեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը մեկը մեկին համընկնում է Հայաստանի Հանրապետությունում պաշտոն ունենալ չունենալու հետ։ Արմեն Սարգսյանի համար քաղաքացիություն նշանակում է ինչ-որ պաշտոն, կլինի դեսպան, կլինի վարչապետ, կլինի նախագահ, եւ սա իսկ երբ որ նրան պաշտոնից հանել են, նա քաղաքացիությունից հրաժարվել է, կարծում եմ այսպիսի արարք թույլ տված մարդը նախ բարոյական իրավունք չունի Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնելու, եւ երկրորդը դուք այսօր Հայաստանի Հանրապետության նախագահ չեք ընտրվում։ Դուք այսօր Հայաստանի Հանրապետությունում իշխող մաֆիայի անդամ եք ընտրվում։ Նա չի կարող որևէ լուրջ գործունեություն ծավալել եւ նա չի կարող որևէ օգուտ տալ Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ ստի վրա չի կարելի կառուցել ճշմարտություն, որովհետեւ ստի վրա չի կարելի կառուցել առաքինություն։ Պարոն վարչապետ, ուրախ եմ ձեզ կրկին տեսնել, կարծես մեր տրադիցիոն այսպես հանդիպումները շարունակվում են։ Շնորհակալ եմ պարոն նախագահ, այո, մեր այս աշխատանքային հանդիպումները բարբերական բնույթ են կրում եւ շատ կարեւոր է, որպեսզի քննարկենք առաջիկա անելիքները։ Ուրախ եմ արձանագրել, որ Հանրապետության նախագահի, կառավարության եւ ազգային ժողովի միջև շատ լավ աշխատանքային մթնոլորտ է ձևավորված։ Իմ լավագույն ձեռքբերումը կհամարեմ, եթե ինչ-որ օր դուրս գալով նախագահական պաշտոնից վստահ լինեմ, որ նախագահական ինստիտուտը նոր կառուցակարգում խորհրդարանական համակարգում կայացել է։ Արմեն Սարգսյանը արեգակ է բացվել մեր երկրի վրա։ Сколько не пришлось бы заплатить, чтоб только рядом с королевой жить не можно. Чтоб географию свою сменить, я буду наконец как лорд жить вальяжно. Я уеду жить в Лондон, я уеду жить в Лондон, я уеду туда, где большая вода, может быть навсегда. Я уеду жить в Лондон. Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Մենք առաջարկել ենք, որ բանակցություններ սկսենք գազի գինը նվազեցնելու ուղղությամբ եւ ուզում եմ ասել, որ այսօր ես հեռախոսազրույց եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ У нас в квартире газ, а у вас? И у вас есть, и будет, но может быть гораздо дешевле, если мы договоримся о совместной честной работе. Речь идет
о том, что мы в 2019 году не повысятся цены на газ для потребителей Республики Армения. И фактически это значит, что у нас есть год время, чтобы продолжать консультации с нашими коллегами из России, Газпрома. То есть через год вполне вероятно, что и в Армении будет повышение цен на газ. Почему вы так думаете? Я надеюсь, что наоборот понижение будет. Наоборот, понижение будет. Наоборот, понижение будет. 18 թվականի դեկտեմբերին սահմանին գազի գինը թանկացավ $15, բայց սակագինը չփոխվեց։ Իհարկե ցանկություն կա, որպեսզի գազի գինը եւ գազի սակագինը նվազի։ Այդուհանդերձ միջինում 4.5%-ով գազը կթանկանա մի շարք տնտեսվարողների համար։ Գյուղատնտեսության ոլորտում գործունեություն իրականացնող ջերմոցային տնտեսություններին եւ վերամշակող, այսինքն պահածոների, խմիչքների եւ կաթնամթերքի արտադրությամբ զբաղվող անձանց վաճառվող բնական գազի սակագինը 1000 խորանարդ մետրի համար սահմանել $224 համարժեք դրան, գործող $212 փոխարեն։ Դե իսկ ամսական 10,000 խորանարդ մետրից ավելի գազ սպառած բաժանորդները 1000 խորանարդ մետրի դիմաց կվճարեն շուրջ $256, գործող 242.1-ի փոխարեն։ Но может быть гораздо дешевле, если мы договоримся о совместной честной работе. Հաշվի առնելով այն իրողությունները, որ մրցակցությունն էներգետիկ շուկայում սրվել է, իսկ նավթամթերքի գներն աշխարհում նվազում են, մենք այսօր վերանայել ենք Գազպրոմի հետ կնքված պայմանագրի դրույթները, ինչն էլ իր հերթին կնպաստի գազի գնի նվազեցմանը։ Առևտրային գաղտնիքից ելնելով ես կոնկրետ թվեր չեմ նշի, կասեմ միայն, որ Վրաստան մատակարարվող գազի գինը նվազելու է մոտ 15%-ով, հայտարարում էր վրացնախարարը։ Да, конечно, у нас блестящие отношения. Да, конечно, у нас блестящие отношения. Я тебе не верю, ты сон вчерашний, который мне пророчил слезы. Я тебе не верю, ты снег зимы прошедшие давно растаял. Я тебе не верю, ты солнце утонувшее в воде холодной. Я тебе не верю, ты все, что было у меня, но я тебе не верю. Բայց ձեր մեջի կլաուզնիկը ես եմ, հա, պաստորեն։ Այն մարդ պետք է ձեր նման ընտանիք պահի, որ իրանց շրջապատի մարդիկ կամ միլպետ լնեն, կամ դատախազ լնեն, կամ միլիոնատեր լնեն, կամ դեպուտատ լնեն, կամ քաղաքապետ լնեն։ Տենց ուվերենի մի ասել։ Անդրադառնանք կարմիր գծերին։ Սկզբից թվում էր, թե քաղաքակիրթ ինչ-որ որոշում է, որովհետև ամենտեղ իրոք որտեղ կանգնում էին, գալիս էին ասում, որ 100 դրամ պետքա վճարել։ Իմիջայլոց այդ կարմիր գծերի քաշման արդյունքում տասնյակ հարյուրավոր մարդիկ զրկվեցին այդ 100 դրամ հավաքողները, որոնք այդ կանգառի աշխատողներն էին, զրկվեցին օրվա հացի փողը աշխատելու հնարավորությունից։ Իսկ դրան կար շատ պարզ լուծում, այդ բոլոր մարդիկ պետքա ձևակերպվեին մի ընկերությունում նորմալ համազգեստով, համապատասխան ձևով սպասարկեին եւ ստանային իրենց աշխատավարձը, իրենց ընտանիքները պահելու հնարավորություն ունենային։ Այդ կարմիր գծերը պետքա փոխարինել նախկին ինչ որ մի հատ ձև գտնել, որպես այդ մարդիկ այդտեղ աշխատեն եւ այդ եկամուտներն էլ իհարկե պետքա բացի այդ մարդկանց աշխատավարձից պետքա մուտք գործեն քաղաքային բյուջե։ Ես կարմիր գծերի վերաբերյալ բան չեմ ասել։ Ես կարմիր գծերի վերաբերյալ բան չեմ ասել։ Ես կարմիր գծերի վերաբերյալ բան չեմ ասել։ Անդրադառնանք կարմիր գծերին։ Անդրադառնանք կարմիր գծերին։ Ես կարմիր գծերի վերաբերյալ բան չեմ ասել։ Ես 91 թվականից շատ բաների մասին եմ խոսել։ Ոմանք իրենց շլանգի տեղ են դնում եւ Կարող է պայծառ մտքերը քեզ հանգիստ չտան, գրքեր գրես հանուն երջանկության։ Կարող է կկարդան, կարող է ոչ, թեք բախտը քո վրա չծիծաղի, բայց աստծո խոսքից ասածդ խելացի չի լինի։
ամեն ինչ կսկսի նորից